առաջի անգամ Էդգար Ղազարյանը ասեց ինքը գիտի իշխանության հեռացնելու ձևը, կոչ արեց մարդկանց, որպեսզի գան հրապարակ, մարդիկ եկան հրապարակ, մի քանի տասնյակ հազար, եւ ինքը ասեց, որ սկսում է իմպիչմենտի գործընթացը։ Որևէ գործընթաց տեղի չունեցավ այն դեպքում, երբ որ հրապարակում բազմաթիվ մարդիկ էին հավաքվել։ Երկրորդ անգամ նույն սցենարով եւ նույն հեղինակի դրդմամբ Բագրատ Սրբազանը հրապարակում մարդկանց հրավիրեց եւ տասնյակ հազարավոր մարդիկ հավաքվեցին, եւ այդ մարդիկ շատ տրամադրված էին, րոպեներ տվեցին, որ վարչապետը հրաժարական տա, որից հետո այդ մեծ բազմության մասնակցությամբ իրենք հերթական անգամ տապալեցին նույն գործընթացը։ Հիմա երրորդ անգամ նույն քայլը փորձում են անել, արդեն այդ տասնյակ հազարավոր մարդիկ իրենց ետևում չունենալու։